հենց մեր մտքերը ստեղծում են մեր իրականությունը, մեր այսօրվա վիճակը, դա մեր անցյալի մտքերն է, մեր վաղվա վիճակը դա այսօրվա մտքերն է։ Ու հենց որ օրից սկսես քո գիտակցությունը ճիշտ կիրառել, քո ապագան ստեղծել ես դեպի ու կոգնիտիվ թերապիայի հենց հիմքում, որ մարդ սկսի ճիշտ մտածել։ Դուք մտքի ուժի մասին եք խոսում հիմա։ Մտքի ուժ, նու, ինքը տենց ծեծված։ Այո, բոլորին հայտնի ձևակերպում է այլևս մտքի ուժ։ Ոչ թե մտքի, այլ աշխարհընկալումը։ Աշխարհը նույնն է, ինքը միշտ նույնն է։ Մեկը իրան այս ձևի ընկալում, կա մոդելներ աշխարհի ընկալման, ու դու այդ աշխարհը ինչ ձևի ես ընկալում, կյանքը քո համար նվեր է, թե դժվարություն է, կյանքը հաճույք է, այդ դժվարությունները դու հաղթահարում ես, թե դրա տակ ես մնում։